Տեր ամենակարող, աղաչում եմ քեզ, օգնի չթուլանամ։ Ջնջի են սերը, որը սպանում այդ։ Ես իրան շատ եմ սիրում, առանց իրա չեմ կարողանում, շունչս կտրվում է։ Լուրջ բան եմ ասում, ուզպես արի գրազգանք, երկու հետո հետը քնեմ։ Բայց դու մարդ չես էլի։ Ուղղություն ցույց տուր, խնդրում եմ քեզ, մի թող ես սխալվեմ։ Արամ, ընկերուհիս Աննան ա գալիս Մոսկվայից։ Մի մոռացի, որ տանը հյուր ունես, կնոջդ մոտիկ ընկերուհին ա եկել։ Ես սխալը։ Երեխեքդ նենց են հետս կապել, որ եթե սենց շարունակվին, ինձ են մամա ասելու։ Կպրել եմ մտր ծիտա։ Ինչ ունոմոտն ես, բայց դու… Լիլի! Ես պատմությունը կվերջանա նենց, ոնց որ ես եմ, որտև իմ ուզելով ա, ոչ թե իրա։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անունքը, եկեցի արքայությունքը, եղեցի կամքը։